Բարի լույս բոլոր նրանց, ովքեր վաղ առավոտյան արթնացել են եւ միացել են Ֆորտունա մարզային հեռուստաընկերությանը։ Հուսանք, որ արթնացել եք բարձր տրամադրության, իսկ եթե ոչ, ապա մնացեք մեզ հետ եւ ձեր տրամադրությունը անպայման կբարձրանա։ Բարի լույս, Սևակ։ Բարի լույս, Ասիա։ Երկարատև այսպես փոցաշունչ ճառից հետո ես նույնպես ուզում եմ ցիելի բարեկամներ ողջունել բոլորիդ, ասել ձեզ բարի լույս, բարի առավոտ եւ մաղթել ուրախ ու ժպիտներով լի օր։ Այսօր փետրվարի 22-ն է, սիրելի բարեկամներ, եւ հանցանքների զոհերի աջակցության միջազգային օրը։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, 1990 թվականի փետրվարի 22-ին Անգլիայի կառավարությունը հրապարակեց հանցագործությունների զոհերի խարտիան։ Այդ օրվանից ամբողջ քաղաքակիրթ եւ դեմոկրատական աշխարհում ոչ պաշտոնապես նշում են հանցագործությունների զոհերի աջակցության օրը։ Այո, եւ իդեպ հանցագործությունների զոհերի սոցիալական խնդիրը հասարակությանը սկսել է անհանգստացնել դեռևս անցյալ դարի վերջերին, եւ 1985 թվականի սեպտեմբերին ՄԱԿ-ի 7-րդ կոնգրեսը իրավախախտումների եւ հանցավորության կանխման հանցագործությունների զոհերի եւ իշխանության չարաշահումների վերաբերյալ հաստատեց արդարադատության հիմնական սկզբունքների մասին դեկլարացիա։ 1985 թվականի նոյեմբերի 29-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ընդունեց այդ դեկլարացիան։ Առաջին անգամ մշակելով հանցագործությունների եւ իշխանությունների չարաշահումների զոհերի աջակցության եւ պաշտպանության համընդհանուր սկզբունքները։ Եվ որպես սրա շարունակություն արդեն այսօր մի շարք երկրներում ընդունվել եւ գործում են բազմաթիվ օրենքներ, ուղղված են ցանցավոր գործողություններից տուժածների պաշտպանությանը եւ ինչ ոչ նաեւ նրանց սոցիալական հարցերի լուծմանը եւ նյութական եւ բարոյական վնասների փոխհատուցման առումով, եւ ընդ որում սկսած սեռական բռնությունից տուժածների օգնություն ցուցաբերելուց վերջացած ուղղակի հանցանքներ գործելու վայրերում տուժածներին օգնություն ցուցաբերելուց։ Նման մեթոդները օգնում են հաղթահարելու ստրեսը, դուրս գալ ճգնաժամից։ Այո, եւ ինչու ոչ, նաեւ շատ կարեւոր է, որ ցանկացած մարդ ուղղակի գուցե անկախ իր կամքից հայտնվել է միտեղ, որտեղ հանցագործություն է տեղի ունեցել, եւ ինչու ոչ, նաեւ ինքը տուժել է այդ հանցագործությունից, որովհետեւ հատկապես այսօրվա մերօրյա աշխարհում ահաբեկությունները մեծ թիվ են կազմում։ Եվ սիրելի բարեկամներ, այնուամենայնիվ մենք խոսում ենք այս երևույթից, հանցագործությունից տուժելու երևույթից, բայց իհարկե լավ կլինի, որ չլինեն հանցագործություններ, առավել եւս չլինեն ահաբեկչություններ, որոնք հատկապես մեծ քանակի տուժածներ են ունենում որպես կանոն։ Ուղղակի հեռու լինենք հանցագործությունից, հեռու լինենք հանցագործներից եւ ապրենք խաղաղ ու հանգիստ կյանքով։ Այո, Սևակ, իսկ հիմա գեղեցիկ երաժշտություն ունկտրելուց հետո կվերադառնանք մեր ընթացքին։ Այո, այնպես որ մնացեք մեզ հետ, սիրելի հեռուստադիտողներ։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, կրկին վերադառնում ենք տաղավար, կրկին բոլորիդ եւս մեկ անգամ ասում բարի լույս, մաղթում բարի օր նաեւ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեր ընթացքին։ Ես ուղղակի նշեմ, որ եթերում բաց սենյակ տեղեկատվական ժամանցային ծրագիրն է, սիրելի բարեկամներ, եւ շատ ճիշտ է կարել, որ միացել եք մեր ընթացքին, ճիշտ է կարել, որ ձեր սուրճը արդեն պատրաստել եք, եւ մենք այսօր բավականին հետաքրքիր բանից պիտի խոսենք, հատկապես մեր թողարկման այս հատվածում։ Որքան էլ զարմանալի լինի, այսօր նաեւ չինական լապտերների տոնն է, սիրելի բարեկամներ։ Իհարկե Չինաստանը մեզնից հեռու է, բայց պարզվում է, որ Հայաստանում, այո, նույնպես նշում են չինական լապտերների տոնը եւ նշում են Երևանի պետական լեզվաբանական համալսարանում։ Նշենք, որ ըստ չինացիների նրանք հավատում են, որ այն մարդիկ, ովքեր կարողանում են գուշակել հանելուկները, այդպես նրանք ավելի են իմաստանում։ Այո, նրանք այդպես ավելի են իմաստանում, եւ հետաքրքիր է, որ այս կարծիքին են նաեւ համալսարանի ուսուցիչներն ու ուսանողները, ովքեր մասնակից են եղել այս տարօրինակ լապտերների տոնին նվիրված միջոցառմանը։
Չինական լապտերները ըստ չինական լուսնային օրացույցի չինական նոր տարվա տոնակատարության վերջին օրն է լինում եւ ինչպես Սևակը նշեց, նրանք վառում են լապտերները եւ վրան դնում են ինչ որ հանելուկներ եւ ով կարողանում է այդ հանելուկը բացել, նա ավելի է իմաստանում։ Հույս են տալիս իրենց չինացիների վրա եւ դնում լապտերի վրա, հանելուկը վառվում է սիրելի բարեկամի եւ նրանք ոչինչ չի ոչ մոգ չի կարողանում իմաստանալ։ Այո, եւ այդպես անիմաստ է լանցնում է։ Ինչևէ, սիրելի բարեկամներ, նշենք, որ այս տարօրինակ եւ նաեւ զվարճալի միջոցառմանը իր ներկայությամբ պատվել է Չինաստանի ժողովրդական հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Թիան Չանչունը և Հայաստանի հանրապետության արտաքին գործերի փոխնախարար Սերգեյ Մանասարյանը։ Այսպիսի բարձր կազմով, պաշտոնական կազմով մասնակցել են չինական լապտերի։ Ինձ թվում է շատ գեղեցիկ կլինի, եթե բազմություն լինի և լիքը վառված լույսեր։ Այո, օրինակ, եթե մենք ապրեինք 90-ականների սկզբին, երբ շատ տարածված էր այսպես նավթով լամպերը, ինձ թվում է, մենք նույնպես արդեն նախանձությունից տոն կունենայինք նավթով լամպերի տոն։ Եվ հանելուկի փոխարեն ուղղակի ձեռք կդնեինք այդ լամպի վրա, ում ձեռքը չվառվի, նա իմաստանա եւ արդյունքում բոլորի ձեռքերը կվառվեն։ Ինչև է սիրելի բարեկամներ, այսքանը չինական լամպերի մասին, չինական լապտերների մասին։ Իսկ հիմա վարսահարդարումից հետո կվերադառնանք տաղավար եւ ասեմ, որ այսօր խոսելու ենք նաեւ վարսերի մասին, թե ինչ միֆեր կան եւ թե այո, ինչ տարածված կարծիքներ կան վարսերի հետ կապված եւ իրականում դրանք այդքան էլ այդպես չեն։ Դիտենք սրա մասին, այո, կխոսենք տեսանյութից հետո, իսկ հիմա վարսահարդարում է մեր եթերում։ Վերադարձանք տաղավար եւ կրկին բոլորիդ բարի լույս ենք մաղթում, հուսանք, որ ձեր տրամադրությունը փոքրինչ բարձրացել է եւ հիմա խոսելու ենք հետաքրքիր փաստերի մասին, մազերի հետ կապված, թե արդյոք նրանք ճիշտ են, թե ոչ։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, առաջին կարծիքը, որ ստրեսից մազերը սպիտակում են, դա այդքան էլ այդպես չէ, հատկապես մազերի սպիտակելը մեծ կապ ունի ժառանգականությունը, այս հարցում շատ մեծ ազդեցություն է թողնում, եւ նաեւ տարբեր հիվանդություններ եւ այլ հանգամանքներ, բայց հատկապես ստրեսը այնքան էլ ազդեցություն չի թողնում մազերի սպիտակեցման վրա, կամ թողնում է շատ քիչ աստիճանով։ Եվ այս փորձարկման, այս եզակացությանը եկել են գիտնականներ, ովքեր փորձարկումը կատարել են մկների վրա, որքան էլ որ զարմանալի լինի, եւ եկել են այն եզակացության, որ իրականում ստրեսից չէ հատկապես, որ մազերը սպիտակում են, այլ ժառանգականությունից եւ տարբեր հիվանդություններից։ Քո մազերը արդեն սպիտակել են, տեսնես ինչից է։ Իմ ամուսնանալուց։ Լավ, բայց ի՞նչ չի սպիտակել։ Որտեվ դու դեռ չես գիտակցում, որ դու ամուսնացած ես։ Սպիտակացնողը ես եմ, մեր ռեժիսորը ասում է։ Լավ, ինչևէ, ասում են, որ եթե պոկես սպիտակ մասը, ապա այն կշատանա, դա այդպես չէ, քանի որ մեկ մազարմատից կարող է ընդամենը աճել մեկ մազ, եւ այն կաճի կրկին սպիտակ, քանի որ պիգմենտային բջիջներն արդեն մահացած են լինում, սակայն միշտ ապեք պոկել այդ մազերը, քանի որ պոկելուց հետո հնարավոր է առաջանալ հիվանդություններ, այդ իսկ պատճառով պետք չէ պոկել սպիտակ մազը։ Այո, եւ նաեւ դրանով կարող են վնասել իրենց մաշկը։ Եվ երրորդ կարծիքը, սիրելի բարեկամներ, որ պոչիկները հաճախակի կապված մազերը, երբ այն մարդիկ, ովքեր հաճախակի են պոչիկներ կապում, հիմնականում մազաթափություն են ունենում, սա ճիշտ է մազերի համար, իհարկե շատ վնասակար է ձիգ կապելը, բայց հատկապես դրանից չէ, որ մազերը կթափվեն, այլ մազերը կարող են թափվել շատ այլ հանգամանքների պատճառով։ Ասում են, որ եթե ցուրտ եղանակին թաց մազերով դուրս գաք, անպայման կհիվանդանաք, սակայն դա այդքան էլ այդպես չէ, քանի որ ցուրտ եղանակի ժամանակ քթի արյունատարանոթները լայնանում են, այդ իսկ պատճառով հիվանդանում են, թե չէ մազերի հետ այդքան էլ կապ չունի։
կարծում եմ, որ մեր տատիկները ամեն դեպքում ճիշտ են, ավելի քան գիտնականները, երբ ասում են, որ թաց գլխով դուրս գալ չի կարելի, այնպես որ սիրելի բարեկամներ, թաց գլխով գլխացավ միգրեն է առաջանում դրանից ըստ տատիկների։ Եվ նաև եւս մի կարծիք կա մազերի հետ կապված, որ լողանալուց հետո երբ մազերը սառը ջրով թրջում են, այն վերականգնում է մազերի փայլը եւ ավելի շքեղ տեսք է տալիս։ Իրականում սա մասամբ է ճիշտ, այնքանով որ մազերը լվանալուց հետո ուղակի սառը ջուրը կծկում է այդ ուրեմն մազերի թեփուկները եւ դրանից ուղակի լույսը ավելի լավ է անդրադառնում, բայց այնպես չէ, որ դա օգնում է, խնամում է մազերը կամ ավելի փարթամ տեսք է տալիս, առհասարակ պետք չէ այդքան հետևել այս տարբերակին, ուղակի պետք է մազերի հարցում ավելի լուրջ մոտեցում ցուցաբերել եւ առողջ ապրելակերպ վարել։ Եվ քանի որ ընթացքում մենք խոսեցինք մազերի սպիտակելու մասին եւ դու ասացի, թե ինչի է մազերը սպիտակել, ես քեզ ուզում եմ հարց տալ, ինչու են կանայք ավելի երկար ապրում, քան տղամարդիկ։ Որովհետեւ տղամարդիկ, որովհետեւ կանայք, որովհետև կանայք կին չեն ունենում, դրա համար էլ երկար են ապրում, իսկ տղամարդիկ կին են ունենում, դրա համար շուտ սպիտակում են, ծերանում ու Դայթ, բաթ բաներից չխոսենք, սիրելի բարեկամներ, այս պահին այսքանը ներկայացնենք ձեզ, մենք դեռ կշարունակենք հաղորդման ընթացքը տանք անին եւ կվերադառնանք շարունակելով այս հետաքրքիր թեման։ Մնացեք մեզ հետ, սիրելի բարեկամներ։ Ողջույն։ Ցանկացած նորաձև հագուստ ավելի գեղեցիկ կլինի, եթե այն ճիշտ համադրենք եւ ճիշտ կրենք։ Իսկ ինչպես ճիշտ համադրել կաշվե հագուստը։ Ձմռանը, գարնանը, ինչպես եւ տարվա ցանկացած եղանակին, կանայք ցանկանում են լինել ոճային եւ ունենալ գեղեցիկ արտաքին, բայց դա այդքան էլ հեշտ չէ, ինչպես թվում է։ Յուրահատուկ եւ ոճային արտաքին ունենալու համար պետք է ճիշտ համադրություններ կատարել բազմաթիվ դետալներից, որոնցից յուրաքանչյուրի ոչ ճիշտ օգտագործումը կարող է լիովին փչացնել ձեր լավ տեսքի տպավորությունը։ Ամենօրյա հագուստի ամենակարևոր դետալներից մեկը թերևս բաճկոնն է, հենց նրա վրա էլ դարձնում ենք առաջին ուշադրությունը։ Եվ որպեսզի ձեր բաճկոնը լինի ոչ միայն տաք, այլ նաև հարմարավետ եւ ոճային գեղեցիկ, ապա մոդելավորողներն առաջարկում են ձեռք բերել կաշվե բաճկոններ, որոնք մշտապես մնում են նորաձևության մեջ եւ կարող են բավարարել անգամ ամենաքմահաճ կնոջ պահանջները։ Բաճկոն ընտրելիս կարևոր է եւ անհրաժեշտ ուշադրություն դարձնել դարձածալերի եւ գրպանների ձևին, գոտուն, կոճակների դիրքին։ Հայտնի դիզայներների այս տարվա առաջարկված հավաքատուներում ներկայացված կաշվե բաճկոնների բոլոր տարատեսակներն էլ ակտուալ են եւ մեծ պահանջարկ են վայելում։ Միակ փոփոխությունը կայանում է նրանում, որ այսպիսի բաճկոնները վաղուց արդեն դադարել են լինել ուղղակի սպորտային ոճի հագուստ, իշնորիվ կանացի եւ ոճային հագուստի տարբերակների ի հայտ գալուն։ Կաշվե տաբատներն, ինչպես եւ բաճկոնները, մշտապես մնում են նորաձևության մեջ, սակայն պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ կաշվե տաբատներն ընդգծող հատկություն ունեն։ Անթերի կառուցվածք ունեցող կանայք ինչ խոսք կարող են համարձակ կրել ցանկացած կտրվածքի տաբատները, դրանք հիանալի միջոց են գեղեցիկ ոտքերն ընդգծելու համար։ Կաշվե տաբատները կարելի է համադրել ցանկացած բլուզի եւ ցանկացած վերնաշապիկի հետ։ Իսկ եթե նախընտրում եք դասական ոճը, սիրում եք դասական արտաքին ունենալ, ապա կարող եք կաշվե տաբատները համադրել նուրբ սպիտակ վերնաշապիկի եւ աքսեսուարների հետ։ Իսկ եթե դեռևս երկմտում եք գնել կաշվե բաճկոն թե ոչ, ապա հիշեք, որ այն ունիվերսալ է եւ կարելի է կրել գրեթե ամենուր եւ տարվա բոլոր եղանակներին։ Կհանդիպենք։ Եվ այսպես սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր ընթացքը եւ այս պահին մեր գործընկերուհին արդեն մեզ հետ է, ասում ենք բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Շատ լավ է, եւ ինչից ենք խոսելու։
Խոսելու ենք կանանց ամենասիրելի թեմաներից մեկի մասին, աշխարհում ամենաշատ կոշիկների հավաքածու ունեցող կնոջի շատ հետ։ Այո, ես չէի զարմանա, որ ուրիշ բան չպետք է լիներ։ Կանանց սիրելի թեմա շոր կոշիկ, ականջուղեր եւ ընդհանրապես նյութական արժեքներ։ Դեմ ես սեվակ։ Այո, թե ինչու են դրամատիկ միշտ ալի բարձր։ Դա արդեն կնոջ մի մասն է կազմում, կարելի ասել հագուստը, ձևավորումը, կոշիկները, այնպես որ պարզվում է, որ աշխարհում ամենաշատ կոշիկների հավաքածու եւ կոշիկների տեսքով տարբեր առարկաների հավաքածուն պատկանում է ամերիկուհի Սարլին Ֆլինին։ Նա է հավաքել ամենաշատ կոշիկների ատրիբուտ, այս կոշիկներ պատկերով ցանկացած առարկա, սկսել է հավաքել 2001 թվականից, երբ սիրելի ամուսնուց բաժանվել է եւ այսպես մոլուցք է մոտ առաջացել, ինչ որ գտել է 60 շուրջ 60 երկրներից, հավաքել է տարբեր իրեր, ոչ միայն կոշիկներ հենց, այլ տարբեր իրեր, որոնք ունեն թե կոշիկի պատկեր, որոնց վրա արտապատկեր, այսինքն թե պայուսակներ կոշիկ։ Իհարկե, ցանկացած առարկաներ, որը կոշիկի տեսք ունի, ասում են, նա նաև կոշիկի տեսքով ամուսին է վերել, դա համալ։ Եվ պարտադիր հագնում է, չէ՞։ Այո, անպայման։ Այո, ամեն ինչ ինչ հիշեցնում է կոշիկ եւ ինչ ինչ որ կոշիկի տեսք ունի, եւ նա գերազանցել է իր իսկ սահմանած ռեկորդը 2006 թվականին, նա հավաքել էր 7765 կոշիկի տեսքով առարկաներ, իսկ վերջերս նա գերազանցեց իր իսկ ռեկորդը եւ կրկնապատկեց հավաքելով 17500 առարկա կոշիկ։ Մի խոսքով նրա տանը կարելի է գտնել ամեն ինչ կոշիկի տեսքով, նույնիսկ սկսած օճառներից, սրբիշներից, գիշերանոցից, նույնիսկ կարելի է գտնել թեյնիկ կոշիկ, հեռախոս կոշիկ, մի խոսքով ամեն ինչ, նույնիսկ կահույք կա կոշիկի տեսքով։ Կոշիկամոլ անձնավորություն է այն։ Այո։ Ինքը եւս գիտակցում է, որ դա մոլուցք է իր մոտ, եւ նա մոտ մի 500,000 դոլար է ծախսել իր այդ կոշիկների հավաքածուի համար, եւ մտադիր է հետագայում նաեւ բացել թանգարան եւ այդ ամենը տեղավորել թանգարանում, որ ցանկացած եւս մոտ 500,000 դոլար ծախսել այդ թանգարանի վրա, այն դեպքում, երբ աշխարհում լիքը մարդիկ անկոշիկ պտտվում են, անգամ երեխաներ։ Ես ճանաչում եմ խոսքով։ Սովորաբար այս կոշիկների հավաքածու կոշիկներ շատ ունեն հիմնականում աստղերը, նրանց պահարանում կարելի է անթիվ անհամար կոշիկներ գտնել, եւ հիմնականում նրանք են այս մորուցքով, օրինակ Սելին Դիոնի պահարանում կարելի է գտնել շուրջ 3000 զույգ կոշիկ։ Իսկ օրինակ Խայդի Կլումի պահարանում մի քիչ ավելի պակաս կա, 2000 զույգ կոշիկ կա։ Օրինակ Պերես Խիլտոնը իր պահարանում ունի էլ գրքին մի 2000 զույգ կոշիկ, Մրայա Քերին 1000 եւ մի քիչ ավելի քիչ ունի Քրիստինա Ագիլերան, ընդամենը 750 զույգ կոշիկ։ Ահա, սվակես դու բողոքում ես իմ կոշիկներից։ Ինչքան քիչ կոշիկ ուներ Ագիլերան, մեղք չի է երեխեն, ընդամենը 700 կոշիկ, որը հագնի։ Դե եթե համեմատենք մնացածի հետ, իհարկե։ Դե դրա համար շատ քիչ է։ Բոլորի խնդիրն է, չէ՞, դա որ բացում են պահարանը եւ շորերը։ Այո, ազգովի հավաքվում։ Շատ է լինում, այնքան դժվար է ընտրել նրանց միջից, որը հագնել։ Ես կարծում եմ պետք է դրամահավաք անել եւ Ագիլերայի նկարով օգնենք այս փոքրիկին ձեռք բերել կոշիկներ, թե դրամահավաք անենք եւ այո, նրան կոշիկներ նվիրենք, թե չէ քիչ երեխան անկոշիկ ամնացել 700 կոշիկ ունի, մի օր կհակնի կվերջացնի։ Ինչևէ, ես ելի բարեկամներ, սա եւս մեկ անգամ խոսում է ոչ այնքան լավ բանի մասին, նյութի պաշտամունքի մասին, ինչևէ շնորհակալություն այս ինֆորմացիան մեզ փոխանցելու համար։ Ինչ տարբեր ենք մտածում, չէ՞, տղամարդիկ եւ կանայք։ Այո, տղամարդիկ մտածում են ընդամենը կոշիկ լինի, հագնենք եւ զբաղվենք առօրյա գործով, ապրենք վայելենք կյանքը եւ ոչ թե հավաքենք կոշկանման տարբեր առարկաներ, դրանով հիանանք։ Ինչևէ, ընդհատենք գեղեցիկ երաշտությամբ եւ կվերադառնանք տաղավար։ Մնացեք մեզ հետ։
վերադարձանք տաղավար սիրելիներս եւ մեր հյուրասրահը արդեն բացել է իր դռները։ Այո, եւ մեր հյուրերը մեզ հետ են, եւ սիրով ուզում եմ ներկայացնել սիրելի բարեկամներ, այսօր մեր հյուրերն են Վանաձորի պոեզիայի եւ ասմունքի թատրոնի սաները Դայանա Ամիրխանյանը, Մանե Սոֆյանը եւ Էմմա Ղամբարյանը։ Բարի լույս ես։ Ինչպե՞ս եք։ Լավ, շատ լավ։ Դրամատրությունը բարձր։ Եվ այսպես սկսենք երևի թե առաջին քայլերից, հա, ինչպես որոշեցիք, որ պետք է ասմունքեք եւ այսպես ասենք, հա, դառնաք պոեզիայի թատրոնի մի մասը, մի մասնիկը եւ սան։ Ինչը տարավ դրան։ Դեռ վաղ հասակից ինձ մոտ արդեն այս տաղանդը զարգանում էր, երբ որ հաճախում էի դպրոց, քայլերս հիմնականում սկսվել են դպրոցից, բեմականացումներ, ասմունքներ, այդ ճանապարհն էր, որ ինձ ուղղություն տվեց եւ հասկացրեց, որ այս ուղին իմն է։ Մանե ջան, դու հիշում ես հարցը։ Այստեղ բացվել էր ասմունքի փառատոն եւ իմ ուսուցչուհին ինձ ուսուցչուհի Գյուլնար Սիմոնյանը ասաց, որ դու կարող ես մասնակցել, ունակություններ ունես, ու ես իրեն լսելով մասնակցեցի։ Ինձ պարապել է այդ ուղով Ջիվան Սարգսյանը։ Լավ, ուսուցիչներին մենք դեռ կանրադառնանք, այսինքն հենց այդ փառատոնը դարձավ քեզ համար սկիզբ, որպեսզի արդեն այս բնագավառում փորձես ավելի լուրջ քայլեր ձեռնարկել։ Եվ Դայանա ջան, քո մոտ ինչպես սկսեց։ Ինձ մոտ նույնպես վախասակից է ձևավորվել ասմունքի կարիերան։ Ես նույնպես սիրում էի ասմունքել, ես կարող նստեի ու ինձ սկսեի խոսել ասմունքել, պատկերացնել եթերի մեջ եմ կամ ինչ-որ բեմահարթակի վրա եմ։ Նույնպես խորհրդով եմ ես հաճախել պոեզիայի թատրոն ու դարձել եմ այդ թատրոնի մի մասնիկը։ Ու շատ ուրախ եմ, քանի որ ինձ նույնպես մրցույթների առումով, թե ցանկացած միջոցառման առումով, ինձ կազմակերպչական առումով նույնպես շատ բարյացական է վերաբերում ես։ Շատ լավ, եւ նաեւ խոսենք այ հիմա արդեն ուսուցիչներից, լավ, ովքեր են սկզբնական շրջանում նաեւ ուղությունը տվել գնալու այս ճյուղով, ովքեր են դասավանդել ընթացքում, հիմա ովքեր են աշխատում, սրա մասին խոսենք մի փոքր։ Ինձ առաջին անգամ խորհուրդ տվեց մեր շրթի 6-րդ դպրոցի փոխտնօրեն Այդա Հովանիսյանը։ Իր խորհրդով գնացի այս ճանապարհով, քայլեր արեցի դեպի այս ասպարես, այնուհետև Վրույթ Հարությունյանի հետ սկսեցինք աշխատանքները։ Վրույթ Հարությունյանը հիմքը դրեց, աշխատանքները ընթացան իրենց ունով, այնուհետև Ջիվան Սարգսյանին կարելի ասել գտա, մենք միասին ընդհանուր ուժերով աշխատեցինք եւ այսօր Փառք Աստծո այսօրային գագացնակետին ենք, այսօրային կետին ենք հանգել, որ հանդիսատեսը գնահատում է, սիրում է քո կատարած աշխատանքը, ինչը ողջունելի է եւ պարտավորեցնում է քեզ հետագա քո աշխատանքն ընթանալ նման հունով։ Մանե ջան, այ հիմա ներկայացնում նաեւ քո մյուս ուսուցիչներին, ում անունները չնշեցիր քո սկզբի խոսքը։ Ինձ դպրոցում, այսինքն թիվ 22 դպրոցում պարապել է Լուսինե Սահակովնան, իմ ռուսերենի ուսուցչուհին, եւ ընդհանուր իմ ուսուցչուհին դասկայկս ընկեր Սիմոնյանը, եւ անգլերենի ուսուցչուհի Միս Նարինեն։ Ինչպես նշեցի, ինձ ուղղություն այս ճյուղով տարավ իմ դասկայկը, եւ ես գտա Ջիվան Սարգսյանին եւ իր հետ պարապեցինք ու ես որոշեմ այսպես շարունակեմ։ Շատ ավելի, այսպես հաստատակամ։ Ինչպես Մանեն, ես նույնպես սովորում եմ թիվ 22 դպրոցում Ստեփան Զորյանի անվան, ինձ ուղությունը եւ Ջիվան Սարգսյանի մոտ պարապելու իր թատրոն ներգրավելու առումով ուղությունը ցույց տվել մեր ուսմասվարը, ով ցավոք սրտի հիմա մեր մոտ չի աշխատում, Իրա Հովանիսյանը։ Երբ առաջին անգամ ես սկսեցի պարապել Ջիվան Սարգսյանի հետ, ինձ թվում էր, թե այլ մոլորակում եմ ես, տեսակ անծանոթ էր, երբ պետք էս ամեն բառը հստակ ասեի, ամեն բառը պարապեինք, ամեն բառը այլ կերպ խոսեի,
Բայց արդեն հունի մեջ են գա եւ ինչպես նշեց Էման, իրոք շատ լավ է, երբ հանդիսատեսը գնահատում է քո աշխատանքը եւ վերջերս կայացած Հովիկ Աբրահամյանի ասմունքի հանրապետական փառատոնում ես գրավեցի փոքրերի տարիքային խումբում առաջին տեղը մարզային փուլում, իսկ Էման ամեստորեն նրում է նայ գրավեց մեծերի տարիքային խումբում առաջին տեղը։ Շատ լավ է, մենք ուզում ենք շնորհավորել նաև։ Լավ է, որ կատարած աշխատանքի արդյունքը իրեն չի ուշացնում եւ նաեւ որոշակի մրցանակների են։ Իսկ բացի ասմունքը եւ դպրոցը, ուրիշ ինչ արվեստի դպրոց կամ ուր եք հաճախում։ Ես բացի այս ասմունքի բնագավառից նաև մասնակցություն եմ ունենում տարբեր ծրագրերի մեջ, որոնք հիմնականում իրականացնում են նույն Վանաձորի Պետական Համալսարանի Հենակետային Վարժանի աշակերտուհին եմ ես, իսկ քոլեջում ես ակտիվություն եմ ցուցաբերել, նաև բանավեճայի ակումբի անդամ եմ, եւ թե մեր վարժանում, եւ թե քոլեջում տարբեր ծրագրեր ենք իրականացնում, այն խնդիրներն ենք վերհանում, որոնք առկա են մեր քաղաքում, եւ փորձում ենք հետեւողական լինել, որպեսզի այդ խնդիրներն իրենց լուծումները ստանան։ Տարբեր բնապահպանական ծրագրերի անդամ եմ լինում, աշխատում եմ հիմնականում ամեն բնակավարում իմ ակտիվությունը ցուցաբերել եւ հնարավորինս չափ լինել ակտիվ եւ հետաքրքրված մեր քաղաքի խնդիրներով, որ հետագայում այդ խնդիրները այլևս չլինեն, բարեկեցիկ եւ լավ կյանք վարեն մեր քաղաքացիները։ Ես հաճախում եմ Պարի դպրոց, դրա հետ մեկտեղ դաշնամուրի, նրան այնտեղ ուսուցիչներն են ընկեր Ասյան, ընկեր Դերչյանը, ընկեր Աբրահամյանը, ընկեր Տաթևիկը, իսկ դաշնամուրի ուսուցչուհին ընկեր Ալբինան է։ Ես հասկացա, այստեղ պայմանավորվածություն կար, ես քեզ կհարցնեմ, դու իմ անունը կտաս։ Լավ, պրովոկացիոն արդեն ձեռք կմնանք, խնդրեմ, Դայանա ջան։ Ես 2015 թվականին, անցյալ տարի, ավարտեցի Շառատալյանի անվան թիվ 2 երաժշտական դպրոցը, կանոնահարուհի եմ մասնագիտական, նաև դաշնակահարուհի, կարելի ասել, նվագում եմ դաշնամուր։ Մինչ դպրոցը նախակրթարան եմ հաճախել Մխիթար Գոշի հայ-ռուսական համալսարանի նախակրթական քոլեջը։ Իմ ամենասիրելի զբաղմունքներից մեկը դա սպորտն է։ Հիմա չեմ զբաղվում հարգելի պատճառներով, վոլեյբոլ սպորտով եմ զբաղվել։ Ունեմ շատ նախասիրություններ նաև հաղորդավարական կարիերայի հետ, ցանկություններ շատ կան եւ հուսով եմ իրականանան մի օր։ Փաստորեն շատ ակտիվ եւ հագեցած ունենում։ Իհարկե։ Այո, եւ նաեւ մենք անթադ խոսում ենք ասմունքից, խոսում ենք պոեզիայի թատրոնից։ Կարծում եմ հերստատեոների նաև հետաքրքիր կլինի, ցանկություն կլինի նաև լսելու ձեզ, ովքեր չեն լսել բեմահարթակից, ովքեր չեն լսել միջոցառումների ժամանակ, որևէ փոքրիկ ստեղծագործություն յուրաքանչյուր ներկայացնեք։ Ներովս սկսեմ ես։ Ներկայացնեմ Վահագն Դավթյանի ու ես գիտեմ բանաստեղծությունը, ստեղծագործությունը, որը ինձ հաջողություն բերեց ասմունքի փառատոնում հանրապետական։ Ու ես գիտեմ, պիտի անվերջ կանչես այդպես ու հեռանաս, պիտի անվերջ թվազ մոտիկ, բայց եւ հավետ լինես անհաս, լինես ծարավ ու ոգու քաղց, տագնապի պես ինձ հետ թևես, մեկին ձայրես պիտի տենդով ու մերթ վրաս լուր անձրևես, պիտի անվերջ քո կարոտի հրաշքավքը վրա սսկի, ու թևերից իր կապուտակ պիտի մաղի ցավ ու կսկից, ու ես քայլեմ պիտի անվերջ գլխապտույտ վիհիապով, հարփած լույսով, մութով հարփած, հարփած սիրով ու կարոտով, կարոտներով ու ցավերով ճանապարհս պիտի ցողեմ, բայց եւ հավետ, բայց եւ հավետ օրհնանքներով քեզ ողողեմ։ Շնորհակալ ենք շուն։ Ինչպես Դայան նշեց, որ ինքը հաղթել այս ոտանավորը միջուրթին, փառատոնին, ես էլ մանկապատանեկան Հովհաննես Շիրազի հայոց լեզու բանաստեղծությունում եմ հաղթել եւ ուզում եմ դա ասել։ Ահա, լսում ենք։ Հայոց լեզու, հայտնադարձ մի պատանու, Մեսրոպ Մաշտոցն ասաց, որդիս, էլ ինչով ես հույսը բերդիս, էլ հայրենիք ինչու եկար,
դեպիչքոս ես օտար լեզվով, կմես հայոց գինի նեկտար, կենաց կանչ ես օտար լեզվով, կաղ ես հայոց վարդեր նու հես աղջիկ կանչ ես օտար լեզվով. Իրավ, քանի լեզու գիտես, այնքան մարդ ես, իրավն ասին, բայց որ քո հայ լեզուն չունես, էլ ինչ հույս ես քո մածիսին, որ թողել ես քո մայրենին, հարամ է քեզ հայոց գինին, հարամ է քեզ աղջիկն հայոց, հայոց սիրտը մածիսն հայոց, մեր հայրենիքն էլ ինձ սրտով, քո սրտերն էլ գրկե վարդով, ախ, չէ, մասիսն հալալ է քեզ, հայոց վշտում դու մեղք չունես, հալալ է քեզ հողն այդենի, թող քեզ ջուրն էլ դառնագինի, քանզի հայոց վայս փյուրքում, պանդխտություն է դեռ պոկում, հայ բերանից հայոց լեզուն, օտարն այոց մահն է ուզում, բայց նա է հայ, ով հովազի, Արնախում, Երախումն էլ իր մայրենի լեզվով խոսի, մոր կաթի հետ ծծած լեզվով, որ հագետն էլ ծով ծնի, ծով, ժխորում էլ բաբելոնի, խոսի լեզվով իր մայրենի, հայոց լեզվով, որ միր ջահել, մեզ բյուր դարեր, հայ է, պահել։ Շատ ապրես, բրավո, եւ Էմմա ջան, քեզ էլ լսենք։ Ես նույնպես կցանկանամ ասմունքել այն բանաստեղծությունը, որ ինձ Հանրապետական փառատոնում բերեց հաջողության, դա Գևորգ Էմինիս Եմանթոյի մենախոսությունն է, և առիթից օգտվելով ուզում եմ այս բանաստեղծությունը կոչ անել այն տղաներին, ովքեր խուսափում են բանակից ծառայելուց, լսեն այս բանաստեղծությունը և ինչու չէ նաև ոգեշնչվեն և հասկանան, որ հայրենիքին ծառայելը դա ամենևին վախկոտություն չէ, այլ քաջություն է։ Թքել եմ բոլոր չարին ծառայող և բարունդավող գրքերի վրա, բոլոր երկերի, նեշկերի վրա, և արվեստների, և արհեստների, խափոխույսերի, նենգոխույզերի, և սին մոռացում բերող տենչերու երազների, իսկ ամենից շատ, ամենից ավել թքել եմ այո, չարին ծառայող և բարունդավող մեծ-մեծ ազգերի, մեծ-մեծ զորքերի, մեծ-մեծ խոսքերի, մեծ-մեծ աչքերի, որոնք չեն տեսնում տեսածի իրենց, և արդարության վրա, անարդար, թքել եմ այո, եթե մի փոքրիկ հանճարեղ միասք, որը դարերով կերտել է միայն և պաշտել միայն, ազնիվն ու բարին, այս էլ քանի դար, մորթվում է, մորթվում, և ամենից շատ, ամենից դաժան այս իբրև հույսի և լույսի դարում, մորթվում է լկտի, մորթվում անպատիժ, մեծ-մեծ ազգերի ու երկրների, մեծ-մեծ զորքերի, մեծ-մեծ խոսքերի, և նաև մեծ-մեծ աչքերի առջև, և ոչ ոք չի փշկում նրան, չի օգնում նրան ու ձեր գեշկարում, կամ դղճի ձեռքից յաթաղանն առնում, և թեև դուք ինձ Օլսից, Գավառից, վերից ու վարից մեծ փառք եք տալիս, սիրում, մեծարում, և ինձ Նոբելյան դափնի խոստանում, Նոբելյան դափնի, որից դինամիտ կամ ուժանակի բարք հոտ եմ առնում, բայց ես չեմ ուզում, չեմ կարող ապրել այս հողագնդում, այսպիսի դարում և այս աշխարում, և եղեռնից ու ջարդից առավել ինձ այդ դառն ու սև մտքերն են տանջում, 7 անգամ ավել ու 7 նապատիկ, ո, դու մարդկային կամ անմարդկային կեղծ արդարություն, ես Սիամանթոն, ավելի մեռած, քան ապրած սիրած բանաստեղծը հայ, թող ես թքնեմ քու կեղտոտ ճակատին։ Շնորհակալություն, և այս տրամադրությամբ ավարտենք, իհարկե ձեր խոսքը մեր հեռուստադիտողներին, ձեր ուսուցիչներին, ձեր ունկնդիրներին, ովքեր նաև սիրում են, սպասում են ձեր ելույթներին։
Սա հիանալի առիթ է մեր սրտի խոսքը հայտնելու այն մարդկանց, ովքեր եղել են մեր կողքին եւ կան մեր կողքին են նրանք։ Նախ առաջին ուզում եմ իմ խորին շնորհակալություն եւ երեխտիքիս խոսք ուղղել իմ ծնողներին։ Շնորհակալ եմ, որ դուք կաք, շնորհակալ եմ, որ ինձ լույս աշխարհ եք բերել, շնորհակալ եմ, որ ինձ թույլ եք տալիս այս ճանապարհով անցնեմ առաջ։ Ուզում եմ իմ խորին շնորհակալություն նաև հայտնել իմ բոլոր այն ուսուցիչներին, ովքեր ինձ կրթել են, դասերակել եւ միշտ իմ կողքին են իրենց խորհուրդներով ու խրատներով։ Եղեք առողջ ու միշտ ապրեք երկար։ Ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել նաև իմ ընկերներին, իմ համակարգացիներին, նաև որոնք իմ կողքին են եւ միշտ քաջալերում են, միշտ գնահատում են մեր աշխատանքը եւ սիրում են։ Սիրում եմ ձեզ բոլորից շատ։ Եղեք առողջ, երջանիկ եւ միշտ ճպտացեք։ Իմ ընկերներին նույնպես ասում եմ շնորհակալություն, որ իմ կողքին են, ինձ միշտ քաջալերում են ու օգնում են։ Շնորհակալ եմ անչափ ձեզնից։ Ես մեմ առաջին հերթին շնորհակալություն հայտնել իմ ուսուցչուհուն, որովհետև եթե նա չլիներ, ես չէի տարաճանա, չէի լինի եւ չէի կարողանա ոչինչ կարդալ։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտել իմ ծնողներին, որ նրանք ինձ լույս աշխարհ են բերել։ Ես նաեւ ուզում եմ հայտնել շնորհակալություն հեռուստադիտողներին, որպեսին նրանք մեզ ողջունում են եւ ուժ են տալիս։ Ես մոռացա ասել, որ ես փոքրուց 5 տարեկանից սկսել եմ գրել եւ սիրել եմ այդ արվեստը։ Շատ լավ է։ Ուրեմն կգա երևի թե ժամանակ, որ նաեւ դու ստեղծագործություններ կունենաս, որոնք կներկայացնես հանդիսատեսին։ Խնդրեմ։ Արդեն եմ անումանեն գրեթե ամեն ինչ նշեցին, բայց ես նույնպես իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում բոլորին, թե իմ դասընկերներին, որ միշտ իմ կողքին են ամեն պահին, թե ուրախ թե տխուր, ծնողներիս, իմ բոլոր ուսուցիչներին, թե երաշտականի, որ այլևս իմը չէ, թե իմ դպրոցին, մի խոսքով բոլորին, նաև ձեր շնորհակալություն, որ մեզ հրավիրեցիք, սա նույնպես մեզ մի բաց էր, որ լրացվեց։ Եվ իհարկե ուզում եմ բոլորին մաղթել ցմահ ժպիտներ, քանի որ ժպիտն է այս կյանքի իմաստը։ Եվ իհարկե խորասուզված լինենք միշտ արվեստի մեջ։ Շնորհակալություն նաև ձեզ մեր հրավերը չմերժելու համար, եւ այսպես ելի բարեկամներ, ես եւս մեկ անգամ ներկայացնեմ, որ այսօր մեր հյուրերն էին Վանաձորի պոեզիայի եւ ասմունքի թատրոնի սաները՝ Դայան Ամիրխանյանը, Էմմա Ղամբարյանը եւ Մանե Սոֆյանը։ Շնորհակալություն ձեզ, իսկ մենք շարունակում ենք մեր ընթացքը, ելի բարեկամներ, կարճատև դադարից հետո կրկին կվերադառնանք Տաղավար, մնացեք մեզ հետ։ Եվ այսպես ելի բարեկամներ, շարունակում ենք մեր ընթացքը եւ շարունակում ենք այն նույն թեման, որը ընդհատեցինք կարճատև դաթարով, ելի բարեկամներ, եւ մենք շարունակում ենք մազերի մասին տարբեր կարծիքներ ներկայացնել, որոնք իրականում այդքան էլ այդպես չեն կամ մասամբ են այդպես։ Օրինակ ասում են, որ չի կարելի սանրել թաց մազերը, դա իսկապես այդպես է, քանի որ թաց մազերը շատ խոցելի են, ընդհանրապես խորհուրդ չի տրվում սանրել խոնավ մազերը, քանի որ նրանք կարող են կոտրվել, ճյուղավորվել եւ ի վերջո վնասվել։ Եվ նաեւ այսպիսի կարծիք էլ կա, որ որքան շատ սանրեն մազերը, այնքան ավելի լավ է, դա ճիշտ չէ, որովհետեւ ամերիկացի գիտնականները պարզել են, որ շատ մազերը սանրելու դեպքում դուք կարող եք նաև վնասել այդ մազերը, թուլացնել արմատները եւ հատկապես հանգեցնել մազերի ճյուղավորման։ Ասում են, որ հղիներին չի կարելի ներկել մազերը, դա այդքան էլ այդպես չէ, քանի որ կարելի է ներկել, չի կարելի ներկել սկզբի 3 ամսվա ընթացքում, կարելի է ներկել դրանից հետո, իսկ եթե ներկում եք տան պայմաններում, ապա պետք է անպայման օգտագործել ձեռնոց։ Չեմ կարծում, որ ինչ-որ մեկ առանց։ Այսինքն հղիներին վնասում է ոչ թե մազերի ներկա, այլ ձերքերին կսված ներկա ավելի։ Այո, սևակ։ Հետաքրքիր է, եւ այսպիսի մի կարծիք էլ կա, որ գարեջուրն ամրացնում է մազերը, սա ճիշտ է, ելի բարեկամներ, բայց մասամբ, որովհետեւ իհարկե գարեջուրի մեջ կան խմորիչներ, որոնք հանգեցնում են մազերի ամրացմանը,
բայց նաև գարեջրի մեջ եղած ալկոհոլը չորացնում է դրանք եւ լվանալուց հետո մազերի շատ սուր հոտ է գալիս, այնպես որ եթե դուք գարեջրով լվացել եք ձեր մազերը, ապա անպայման լավ կանեք դրանից հետո որոշակի փափկեցնող քսուկներ օգտագործեք մազերի տեսքն ու թարմությունը եւ նաեւ բուրմունքը պահպանելու համար։ Ծխելը կարող է սպիտակացնել ձեր մազերը, դա լիովին ճիշտ է, քանի որ նույնիսկ 10 տարի առաջ բրիտանական բժշկական ամսագիրը հրապարակել է հետազոտության արդյունք, որում նշված է եղել, որ ծխողների մազերը 4 անգամ ավելի շատ է սպիտակում, այդ իսկ պատճառով պետք չէ ուղղակի ծխել։ Այո, այսինքն ծխախոտը թուլացնում է օրգանիզմը եւ նաեւ առաջ է բերում որոշակի խնդիրներ, որոնք կարող են հանգեցնել մազերի սպիտակի։ Ես էլ մտածում եի քո մազերը ծխելուց վերա։ Բայց քանի որ ես ծխող չեմ, այնուամենայնիվ մնում ենք այն տարբերակին, որ իմ մազերը սպիտակում է ամուսնանալուց, տարածված մի հիվանդություն։ Այսքանը սիրելի բարեկամներ, մազերի մասով այժմ մենք կարճատև դադարենք։ Այո, այդ դադարի ընթացքում կժպտանք հումորային 6 կադր, որից հետո կվերադառնանք տաղավար։ Վերադարձանք տաղավար սիրելիներս եւ մեզ մոտ արդեն տատիկի դեղատոմսն է, իսկ տատիկը մեզ համար ինչ է պատրաստել Սևակ։ Այո, այսօր մենք խոսելու ենք հարգելի հեռուստադիտողներ, Անանուխի եւ նրա օգտակար հատկությունների մասին, եւ Անանուխի ամենատարածված տեսակը, որը Հայաստանում հանդիպում է, դա մշակովին է, բայց պարզվում է, որ գույություն ունի նաեւ դաշտային, երկարատերև, կիտրոնային եւ խնձորի անանուխ։ Եվ առհասարակ սա դեռ ամենը չէ, գիտությունը պարզել է, որ գույություն ունի այս հրաշք բույսի ավելի քան 100 տեսակ։ Անանուխը շատ հաճախ օգտագործվում է ստամոքսի խանգարումները բուժելու նպատակով, օրինակ սրտխառնոցի եւ փսխումների դեպքում։ Անանուխի թուրմը նաեւ պրոֆիլակտիկ հրաշալի միջոց է գաստրիտի եւ ստամոքսի խոցի դեպքում։ Այո, եւ նաեւ եւս մեկ առանձնահատկություն կա, որ այն անփոխարինելի դեղաբույս է հակաբորբոքային հատկության շնորհիվ, ունի այդ հատկությունը անանուխը իր մեջ, եւ հենց անանուխի թուրմով արագ եւ շատ անվտանգ բուժվում է ֆարինգիտ, անգինան, բրոնխիտ եւ շնջահարական ուղիների շատ այլ հիվանդություններ։ Եվ նաև մրսածությունը անցկացնելու համար բավարար է ընդամենը օրական 3 գավաթ անանուխի թեյ խմել, եւ արդյունքում դուրս կգա մրսածությունը, եւ նաև այն ոչ միայն համեղ է, շատ է օգտակար ընդհանուր օրգանիզմի դիմադրողականության համար։ Եթե ձեզ տանջում է միգրենը, ապա անանուխի մի տերև դրեք ձեր ճակատին եւ այն անպայման կոգնի թարախային հիվանդությունների դեպքում բժիշկները խորհուրդ են տալիս անանուխը թրջել եւ դնել թարախային որևէ հատվածին։ Այո, եւ նաեւ ներկայացնենք անանուխի թուրմի պատրաստման եղանակը, ընդամենը 10 գրամ անանուխի տերևների վրա, սիրելի բարեկամներ, պետք է լցնել 400 միլիգրամ եռած ջուր, թողնել, որպեսզի այն սառչի։ Իդեպ այն օգտակար է շատ դեպքերում, հատկապես իջեցնում է արյան ճնշումը, հանգստացնում է աղիքային խանգարումները, վերանում է փսխումը, ստամոքսի ցավերը, ընդհանում է նաև նյարդային լարվածությունը, այնպես որ շատ օգտակար բան է, սիրելի բարեկամներ, եւ բացի այն, ինչ մենք թվարկեցինք անանուխի թուրմով, հնարավոր է նաև բազմաթիվ այլ հիվանդություններ եւս բուժել։ Սակայն անանուխը որոշ մարդկանց հակացուցված է, օրինակ ճնշում ունեցող մարդկանց կրթքով ցածր, այո։ Ինչ ենք որ ցածր ճնշում ունեցող մարդկանց է վերաբերում։ Կրթքով կերակրող կանանց, մինչև 5 տարեկան երեխաներին այն պետք է շատ քիչ օգտագործեն, քանի որ կարող է անգամ քնի խնդիրներ ունենալ։ Այո, չնայած իր օգտակարությանը, այնուամենայնիվ, սիրելի բարեկամներ, նրա չափաբաժնի ավելցուկը, ավել կիրառումը կարող է նաև որոշակի վտանգներ եւ հետևանքներ ունենալ վատ առումով։ Եվ ինչու ոչ, նաև կարող են ունենալ, որքան էլ զարմանալի լինի, այդքան
այդքան օգտակար հատկություններից հետո գեր օգտագործումը, այսպես ասենք, կարող է նաև սրտի ցավերի պատճառ դառնալ։ Սրա մասին պետք է ևս իմանալ, այսինքն մենք գալիս ենք այն եզրահանգման, տատիկի դեղատոմսից հետո մենք միշտ գալիս ենք այդ եզրահանգման չափավոր, այո, օգտակար է և պիտանի, երբ այն օգտագործում է չափավոր, ցանկացած բանի ավելացումը, գեր օգտագործումը բերում է նաև որոշակի վատ հետևանքների։ Այսքանը այս դեղատոմսից, այո, շնորհակալություն տատիկին այս դեղատոմսը մեզ առաջարկելու համար, սիրելի բարեկամներ։ Այժմ մենք կարճատև դադար կունենանք, որից հետո կվերադառնանք տաղավար։ Մնացեք մեզ հետ։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, վերադառնում ենք տաղավար և քրկին բոլորիդ ասում ենք բարի լույս, բարի առավոտ և իհարկե ևս մեկ անգամ մաղթում ժպիտներով և ուրախ տրամադրությամբ լի օր անցկացնեք։ Եվ նաև մենք որոշակի հետաքրքիր ինֆորմացիա հիմա ձեզ կփոխանցենք, որը նաև ժպիտ կառաջացնի ձեզ մոտ և հուսանք, որ այդ տրամադրությունը կպահպանեք ամբողջ օրվա ընթացքում։ Այո, օրինակ Հուլիոս Կեսարի ինքնագիրն արժե 2 միլիարդ դոլար, սակայն այն դեռևս ոչ ոք չի գնել։ Ստապիր սևակ, քանի որ դու կարող ես այն գնել։ Շնորհակալ եմ, ես դա փոխարեն ուրիշ ինքնագիր կգնեմ։ Ինչևէ, գրող Չարլզ Դիքենսը միշտ դեպի հյուսիս էր դեմքը ուղում և նոր քնում, այդպես նա կարծում էր, որ իր ստեղծագործական կարողությունները ուղղակի կավելանան։ Կրկին Հուլիոս Կեսարը սկսել է իր գլխին դափնե պսակ հագնել, քանի որ փորձում էր ճավատությունը թաքցնել դրա միջոցով։ Իսկ այն տունը, որտեղ Թոմաս Ջեֆերսոնը գրել է Ամերիկայի Միացյալ Նահանգների անկախության հռչակագիրը, հիմա ուղղակի ճաշարան է։ Մերլին Մոնրոյի կրծքալը, որով նա նկարահանվել էր «Ջազում միայն աղջիկներն են» ֆիլմում, վաճառվել է 14,000 դոլարով։ Ինչ աբսուրդ է, Կեսարի ինքնագիրը չի վաճառվում, իսկ մի խոսքով անցնենք առաջ, ահա թե ուր է գնում ժամանակակից աշխարհը, շատ վատ արդյունք է։ Ինչևէ, Ալբերտ Էյնշտեյնին մի անգամ առաջարկում են դառնալ Իսրայելի նախագահ և նա հրաժարվում է, որքան էլ որ զարմանալի լինի, հրաժարվում է հետևյալ պատճառաբանությամբ, որ դժվար թե ինքը կարողանա պետական մասշտաբով հարցեր լուծել։ Իր թագավորության ընթացքում Եկատերինա առաջինը մի օրենք սահմանեց, որի համաձայն տնակատարությունների ժամանակ տղամարդիկ ժամը 9-ից հետո չպետք է խմեն։ Իսկ ահա Ելիզաբետ առաջինի թագավորման ժամանակ մորուք կրող տղամարդկանցից ուղակի հարկ էր գանձվում։ Կրկին Ելիզաբետը առաջինը օրենք ընդունեց, որի համաձայն բոլորը, բացի շատ հարուստ մարդկանցից, կիրակի օրերը պետք է անպայման գլխարկ կրեն։ Իսկ ահա, սիրելի բարեկամներ, Վիկտորիա Թագուհու հարսանեկան նվերներից մեկը ընդամենը մի կտոր պանիր էր, բայց խնդրում եմ ուշադրություն դարձրեք, որ այդ պանիրն ուներ կես տոննա քաշ և 3 մետր տրամագիծ։ Ուինստոն Չերչիլը օրական ծխում էր 15 սիգար։ Իսկ ահա մի անգամ Լեդի Աստորն Ուինստոն Չերչիլին ասում է, եթե դուք իմ ամուսինը լինեիք, ես ձեզ սուրճի բաժակի մեջ թույն կլցնեի։ Իսկ ահա Չերչիլը պատասխանում է, եթե դուք իմ կինը լինեիք, ես այն կխմեի։ Հրաշալի է ուղղակի։ Իտալիայի պետական դրոշը ստեղծել է Նապոլեոն Բոնապարտը։ Իսկ ահա միակ մարդ, ում ծննդյան օրը Ամերիկայի Միացյալ Նահանգներում տոն է համարվում, դա Ջորջ Վաշինգտոնն է։ Իսրայել Սողոմոն թագավորն ուներ ավելի քան 700 կին և հարյուրավոր սպասուհիներ։ Դու երևի չուզեցար եթերում մասնավորեցնես, սիրելի բարեկամներ, այդ հարյուրավոր սպասուհիները նաև նրա սիրուհիներն էին, պետք է սա նույնպես ընդգծենք։ Եվ ահա անգլիացի թագուհի Աննան, ովի դեմ ղեկավարել է 1665-ից 1714 թվականներին, որքան էլ զարմանալի լինի, ապրել է իր 17 երեխաներից ավելի երկար։ Իսկ Մոցարտը երբեք դպրոց չի հաճախել, սակայն նա Մոցարտն է։ Այդ քեզանգրագետ Մոցարտ, որ դարձավ համաշխարհային երաժշտության գլուխգործոցներից, ստեղծողներից մեկը։ Այսքանը, սիրելի բարեկամներ, այս ուրախ նոտայով ուզում ենք ավարտել մեր այսօրվա եթերը, ձեզ ևս մեկ անգամ մաղթելով
առողջություն եւ ամրություն, որպեսզի կարողանաք դիմակայել կյանքի բոլոր դժվարություններին եւ առհասարակ ունենալ բարձր տրամադրություն։ Հուսանք իրոք կարողացանք բարձրացնել ձեր տրամադրությունը, իսկ այսօր ձեզ համար աշխատեցին Սևակ Սարգսյանը եւ Ասիա Կոստանդյանը։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, մնացեք խաղաղությամբ, առողջ եղեք։